իրականում նոր ֆորմատ է, ես ուզում եմ մի քիչ այդ նոր ֆորմատի մասին խոսել, կային էլի գործընկերներ, որոնց չստացվեց, որ գան մեր այսօրվա հանդիպմանը ներկայանան, Վան Էդուարդ ընկերությունն է, Ին Project ընկերությունն է, Matrix Studio-ն է, Futurist-ն է եւ Zart-ը. Դա ինչի եմ ասում մեր գործընկերներ, որովհետեւ նոր պրոյեկտ ենք ուզում սկսենք, որը ավելի կհետաքրքրացնի մեր դասընթացները։ Ասեմ, անկախ ամեն ինչից, հիմնականում բոլոր ուսանողները սկսում են աշխատել, այսինքն ու մոտ որ ստացվում է, դեռ ես տենց ուսանող չգիտեմ, չեմ ճանաչում կամ ֆիդբեք ասենց ասած ված չեմ լսել, որ ինչ որ մեկը ասի, որ ես սովորել եմ ու հիմա չի ստացվում, ով որ չի աշխատում, ուղղակի ինքը որոշել է այլ չաշխատի, կամ ժամանակ չունի, կամ որոշեց, որ այդ իրանը չի, բայց մեծ մասը, ով որ քրտնաջան աշխատում է, իրանց մոտ դա ստացվում է, ու թե մեկը մտնում է ինչ որ միտեղ որպես աշխատակից, թե սկսում է վերցնել անհատական պատվերներ, դա արդեն ընթացքում է լինում։ Հիմիկվա նախագիծը հետևյալն է, ուրեմն երկու ամիս հաճախելուց հետո, այսինքն 12 ամիս ալու, մենք որոշեցինք երկու ամիս, չգիտեմ, կարող է փոխվի, կարող կրճատվի մի ամիս դառնա կամ 2.5 ամիս դառնա, միտքը հետևյալն է, որ գործընկերների հետ ընտրենք ուսանողներ, ովքեր որ կսովորեն անվճար, ինչ աննշանակում կսովորեն անվճար, իրականում գոնը երկու ամիս պետքա, որ հասկանալ այդ ուսանողը սենց ասած քթացակ ունի, չունի, ճաշակ ունի, արագաշարժա, ճկունա, ճարպիկա և կարողանում է ֆիքսի մի անգամից իր առջև դրած խնդիրները։ Նպատակը հետևյալն է լինելու, այն ուսանողներին, ում որ կընտրեն մեր գործընկերները, շատ են ավելի, քան թե ես հիմա եմ ներկայացրել, և երեք գործընկեր կներկայացնի իրանք իրանց, որ ես իրանց մասին չներկայացնեմ, կտեսնեք իմանաք, թե այդ մարդիկ ինչ պրոյեկտներ են անում և ինչ թիմ ունեն, ինչի կարիք ունեն, ինչքան մարդու կարիք ունեն և այլն։ Լինելու է հետևյալ կարգավիճակով, հա, դուք գալու եք մի ամիս, երկու ամիս, կարող ընկերություն լինի, որ դրա կարիքն էլ չլինի, ասի չենք ուզում, երկու ամիս սպասենք, մի անգամից վերցնում ենք, դուք անցնելու եք կոնկրետ այդ ընկերությունների, մեր գործընկերների հովանավորության տակ և իրանք սենց ասած վերցնելու են, որ ձեզ աճացնեն, մեծացնեն և որպես մասնագետ, հա, աճացնել, մեծացնել նկատի ունեմ և իրանց համար հարմարեցնեն համել, որտև ամեն մի ընկերություն ունի իր ձեռագիրը, իր ոճը և աշխատելակերպը։ Այսինքն ընտրվելու են, թե ձեր կոմից բնականաբար դուք էլ եք ընտրելու, որտեղ կարող ընկերությունը ձեզ ընտրի, դուք չուզենաք այդ ընկերությանը աշխատեք կամ հակառակը, դուք ուզենաք ընկերությունը ձեզ չընտրի, լինելու է սենց, իրանք վճարելու են ձեր վարձը, այսինքն դուք պայմանագիր եք ընկելու մեր գործընկերների հետ բնականաբար, որովհետև իրանք ձեզ հովանավորելու են ձեր ուսումը, այսինքն դուք չեք վճարելու ձեր ուսման համար, ձեր ուսման համար վճարելու են մեր գործընկեր ընկերությունները և շուրջ 10 ամիս վճարելու են, դրան զուգահեռ ընկերություն կլինի, որ կուզենա հավելավճար տա, ընկերություն կլինի, թե չի ուզենա, դա արդեն իրանց պայմանները կթելադրեն, մենք մեր էջում կտեղադրենք և որ հետաքրքիր կլինի, դուք արդեն կնայեք և կընտրեք, այսինքն դուք ունենում եք մի հատ այնց հնարավորություն, որ իրականում ես շատ կուզենայի, որ իմ ժամանակ այդ հնարավորությունը լիներ, որովհետև իմ մոտ խնդիրը հետևյալն էր, ես 20 տարեկանում բավականին գումար էի աշխատում, բայց այդ գումարը աշխատում էի ոչ թե որպես ճարտարապետ կամ դիզայներ, քանի որ չունեի համապատասխան փորձը, այլ աշխատում էի որպես 3D-ի մասնագետ, այսինքն այն ժամանակ քիչ մարդ կար, որ 3D-ով էր աշխատում, հիմա շատ են, և դա խոսում եմ մոտ 2004 թվականից սկսած, այսինքն աշխատանքի ընդունվելու միակ առավելությունը լինում էր նա, որ դու գիտես մի ծրագիր, որը շատերը չգիտեն, հիմա շատ շատերը գիտեն ծրագիր և ավելի բարդացել է և գործընկերների պահանջն էլ է շատացել իրականում, որտեղ իրանք ուզում են ավելի զարգացած, ավելի տենց լավ որակով նկարներ և ինտերիերներ ցուստվող աշխատող, որովհետև նախկինում պատվիրատունները սովոր չէին դրան, բայց հիմա արդեն պատվիրատունները սովորել են, որ պետք է տեսնեն բարձր
նկարներ, որակի նկար, պատվիրատուկա տեսնում է անվորակ նկար կամ թույլ որակով նկար, որը շատ հնարավոր է ինքը իրականում լավ ճաշակով արված աշխատանք է, այսինքն որ դա իրականանա շատ լավ ինտերիերա լինելու, բայց պատվիրատուն, որ նա հիմա տեսնում է վատ որակի նկար, իր համար արդեն դիզայնը վատն է։ Եվ իրան շատ դժվար է բացատրել, որ դա քեզ է թվում, որ վատն է, ինքը վերջում լավն է լինելու, դրա համար ընկերությունների պահանջները մեծացել են։ Այսինքն, դուք ընդունվելու եք միաժամանակ աշխատելու և փորձ ձեռք բերելու, համ դուք սովորելու եք անվճար, համ դուք աշխատելու եք, պրակտիկա եք ստանալու մեր գործընկերների մոտ, որտեւ մարդիկ կան ուզում են ուղղակի գնան այնտեղ պրակտիկա, դա չի լինում։ Հիմա դուք համ հնարավորություն եք ունենում ուսում ստանալու, այսինքն ծրագրեր սովորելու, պլյուս շատ-շատ տերմինների տիրապետելու, մասնագիտական, հա, և զուգահեռ անցնել պրակտիկա, որից հետո նաև էլի պայմանագիրը կնքելուց հետո դուք սովորելուց հետո էլի ֆիքսած աշխատավարձով մնալու եք որպես աշխատակից տվյալ կազմակերպությունում։ Այս պահին կուզենամ հրավիրեմ ին պրոջեկտ ընկերությանը, որպեսզի իրանք իրանց ներկայացնեն, պատմեն իրանց մասին, թե ինչով են զբաղվում, հետո կներկայացնեմ մեր մյուս գործընկերոջ Արմինեն, շատ շուտվանից է սովորել, քանի տարի առաջ Արմինե։ 2010 թվականին էլի եկել է, սովորել է, կապը մնացել է, էլի վերապատրաստվել է, լիքը ես հիմա չեմ թվարկում, չեմ սիրում շատ ասել, բայց մեր շատ հայտնի ընկերություններ, գործընկերների մոտ մեր բոլոր ուսանողները ծրված են և ոնց որ բոլոր տեղերը աշխատում են, որովհետև շատերի մոտ շատ ուժեղ մասնագիտական անջատ է ունենում։ Խոսքը փոխանցեմ Արմինեին, թող ինքը ներկայացնի։ Բարև ձեզ, հակիրճ ներկայացնեմ մեր ընկերության մասին։ Ին պրոջեկտ ընկերությունը իր գործունեությունը դիզայն ասպարեզում սկսել է 2012 թվականից։ Ընկերությունը զբաղվում է ճարտարապետությամբ, ինտերիեր, էքստերիեր և ինչպես նաև կոմերցիոն բոլոր տարածքների դիզայնով։ 2021 թվականին թիմի ընդլայնվելու պատճառով, այսպես ասած, մեր ընկերությունը տեղափոխվեց տեղափոխվեցինք ավելի լայն և ընդարձակ տարածք, սա մեր նոր օֆիսային տարածքն է, որը գտնվում է Խանջյան։ Կներես, որ ընդհատում եմ, հիմա աշխատում եմ մեր ուսանողներից քանի հոգի։ Այս պահին կարծես թե 3-4 մի հոգին էլ էլիս աշխատում եք, բայց դուս եք էլ, այսպես մի պահ 5 աշխատնի, 5 ուսանող կար, որ իրանց մոտ աշխատում էլիս։ Նու եկան գնացին, այդպես։ Այս այդ կա ոչինչ։ Հա, սպասում ենք մեր սիրով բոլորին։ Սա մեր նոր օֆիսային տարածքն է, վերանորոգումը նոր ենք վերջացրել և տեղափոխվել ենք, մեր սիրով բոլորիդ կսպասենք։ Հակիրճ ներկայացնեմ մի քանի աշխատանք այս վերջում է արված, սա Դիլիջանում գտնվող հյուրանոցային կոմպլեքսի ռեստորանային հատվածն է, բավականին մեծ կոմպլեքս է, Դիլի թաուն կոչվող, ունի և քոթեջներ, և հյուրանոցային մեծ կոմպլեքսներ, ամեն ինչով տարված։ Սա Կոմիտասում գտնվող սրճարան է, որը նորից պատվիրատուի պահանջներով ամբողջությամբ արվել, Թումանյանի վրա գարեջրի խմելու այսպես հատված, գարեջրվելու տեղ, այո։ Սա նորից այն սրճարանի արդեն բակի հատվածն է, Դիլի թաունը նորից Դիլիջանի կոնֆերանս հոլերից մեկն է, սա օֆիսային տարածք է Խանջան փողոցի վրա, այս տարածքում հիմնական խնդիր դրված է լուսավորության վրա, քանի որ տարածքը չունի արտաքին լուսավորության որևիցե աղբյուր, այդ իսկ պատճառով պետք է փորձենք ստանալ այնպիսի միջավայր, որ պադվալային հարկում, այսպես ասված, գտնվող մարդը իրեն ընկճված չզգա։ Սա հիմա գործող Տոնինո Լամբորջինի սուրճ պատրաստելու այսպես հատվածն է, որը գտնվում է Երևան մոլում, նորից Դիլի թաուն, օֆիսային տարածք Կոմիտաս փողոցի վրա, այժմ շինարարության ընթացքում է, Դիլի թաունի բասեինի հատվածն է, Թանլողավազանի,
Եվ արդեն բնակարաններից մի քանի օրինակներ, որոնք գտնվում են եւ Երևանում, եւ արտասահմանում։ Այսպես։ Եվ ճարտարապետական աշխատանքները, որոնք եւ ճարտարապետությունը եւ ինտերերը ամբողջությամբ արվում են մեր ընկերության կողմից։ Բոլորը շինարարության ընթացքում են գտնվում։ Դրա համար ձեզ ցույց ենք տալիս 3D արված տարբերակները այս պահին։ Սիրո, շնորհակալություն ներկայանալու համար։ Սա մեր գործընկերներից մեկն էր, որ աշխատանքից է պահանջելու և մեր ուսանողներին վերցնելու է իրանց մոտ աշխատելու։ Կուզենամ ներկայացնեմ Ֆուտուրիս ընկերությանը, խնդրեմ աշխատակիցներից մեկին մոտենալ և ներկայացնել։ Ողջույն բոլորին, Օֆելյան եմ ես, Ֆուտուրիսի գեղարվեստական ղեկավարը։ Մի քանի բառով ներկայացնեմ ընդհանուր մեզ։ Գործունեությունը մեր արդեն 14 տարի է, 2008 թվականից։ Ի սկզբանե եղել են Ալբերտն ու Հովնանը։ Իրանք գլոբալ իրարից տարբեր մարդիկ են, բայց ոնց որ մեկը մյուսին լիարժեք լրացնում է։ Այդ իսկ պատճառով տոնց իդեալական զույգ է ստացվել ու իրանց համագործակցությունը շատ լավ է ստացվում։ 2014 թվականից միացել եմ նաև ես։ Այս պահին թիմը 20-ից ավել է, միշտ աշխատողների կարիք կա, միշտ փնտրում ենք, բայց հիմա մեծ պրոբլեմա չեն գտնում։ Այդ իսկ պատճառով ոնց որ Հայկի հետ փորձում ենք համագործակցել։ Հա, մեր թիմից ինչ-որ մի հատ հատված։ Ընդհանուր մեր գաղափարախոսությունը նաև, որ աշխարհն ավելի գեղեցիկ դարձնենք ոչ միայն Հայաստանի մասշտաբով, այլ ընդհանուր այս պահին գործող դրսում շատ պատվերներ ունենք, Գերմանիայում, Ռուսաստանում, Կիևում ունենք։ Ինչպես նշեցի, արդեն 13 տարի շուկայում ենք, 60 կոմերցիոն նախագիծ ունենք իրականացրած, մոտ 33,000 քառակուսի, 110-ից ավել բնակելիք տարածքներ։ Մեր առած նախագծերից մեկն է, որի սկզբանե բոլորը կարծում էին, որ Գերմանիայից են արել։ 2017 թվականին ենք ավարտել շինարարությունը։ Այս ֆոտոյը Reebok կոմպլեքսն է Դավիթ Հաշենու։ Ինտերիերն էլ ենք ամբողջովին մենք արել, այս պահին մենակ ես ոնց որ ճարտարապետական նկարը կա այստեղ։ Evoca Bank-ն է, որը ռեբրենդինգից հետո ինտերիերը մենք ենք արել, ես եւս 2017-ին է բացվել, բայց կարծում եմ միջև հիմա ինքը շատ ակտուալ է, շատ արդիական է։ Այս Թումանյանի մասնաճյուղն է, որը համեմատաբար նոր է, 2019-ին կարծեմ բացվեց։ ID Bank-ը, այս կոնկրետ Հյուսիսային Պողոտայի մասնաճյուղն է, որը շատ-շատ արագ արված նախագիծ է։ Շինարարությունը 1500 քառակուսի էր, շինարարությունը 3 ամսում ենք վերջացրել, շատ-շատ դժվար ու բարդ շինարարական process էր։ ID Bank-ի ուրիշ նկարներ տարբեր հարկերից։ Ու մի հատ փոքր պրոյեկտ, այս կոնկրետ այս մեկը ռենդերա, մնացածը բոլորը ֆոտոներ էին։ Սա Թումանյանի, Մոսկովյանի վրա Panda-նա իրականացրած է արդեն, YouTube-ի մեր էջում կա վիդեոն, որ եթե ցանկության դեպքում կարաք մտնեք նայեք, իրականացրած շատ ավելի լավն է, քան սենց։ Ու մի քանի բան, որ կուզեմ, միշտ ինքնակրթվեք, զարգացեք, շփման ունակություններ ձեռք բերեք, որտեղ պատվիրատուի հետ շփման համար շատ-շատ կարևոր բան է։ Միշտ դիմեք ինտերնշիպերի ու դիմեք աշխատանքի, որտեղ մենք դրա կարիքն ունենք։ Շնորհակալություն։ Մեր բոլոր գործընկերները դա ասելու են, որ աշխատակցի կարիք ունեն, որտեղ իրականում բոլորի մոտ այդ խնդ բոլորը ու ամենաուժեղ երևույթը նայա, որ բոլորին մարդ է պետք, այսինքն հիմա չգիտեմ ինչի հետ է կապված, շատերի մոտ շատ աշխատանքներ, շատ պատվերներ կա ու մարդկանց կարիքը ահավոր մեծ է, դա ես չեմ ասում, որ եկեք սովորեք, որ որտեվ դրա կարիքը կա, դուք
մտեք հայտարարությունները, ուղղակի տեսեք ինչքանա գրած գործ կա, գործ կա, մենք քեզ սպասում ենք, ճարտարապետ արի մեր մոտ, դիզայներ արի մեր մոտ, մենք քո կարիքը ունենք, այսինքն այդ բոլորը դուք տեսած կլինեք, ով որ որ գործ է մանգալիս, որովհետև հիմա ռեալ դա խնդիր է իրականում բոլոր ստուդիաների համար։ Matrix Studio-ին խնդրեմ մոտենալ եւ ներկայացնել։ Բարև ձեզ, Իման Հովիկ է, Matrix Studio-ի հիմնադիրն եմ։ Երկու բառով պատմեմ, ինչով ենք զբաղվում։ Ընդհանուր առմամբ, թե ինտերիերը, թե ճարտարապետությունը մեր մոտ կարելի ասել ամենահավասար գնում են։ Վերջի տարիներին ավելի շատ կենտրոնացել ենք ճարտարապետության վրա։ Հեսպային վերինանտարայինի վրա բնակելի շենքի նախագիծ ենք անում, արդեն հաստատված։ Սա Ծաղկաձորում հյուրանոցի նախագիծ է, որը նախատեսում ենք այս տարի սկսենք շինարարությունը։ Սարյան փողոցի ետնամասում բակի հատվածում հասարակական շենքի նախագիծ, նորից անտարային մի քիչ ուրիշ հասցեում, էլի բնակելի շենքի նախագիծ, ես մի քիչ արագ-արագ եմ ասում ժողովուրդ, քանի որ ճարտարապետներին բնորոշ չխոսալ է, ինձ էլ է բնորոշ։ Շանթ հեռուստաընկերության արդեն կառուցված ադմինիստրատիվ մասնաշենքն է, սա կանաչ աշխարհն է, երևի նկատած կլինեք, ԳԱԻ փողոցա չէ, բան, չեմ հիշում ասեն, Աբովյան չէ ասած, Խաչեղի, հա, Մենատնայիններից ինչ-որ օրինակ, ավելի մոդեռն ոճի, Դավիթ Հաշենում, սա Վագնի թաղամասում ավելի տենց Պրովանս ոճի, ինտերիերների մասից հասարակական տարածք Լիդիան Արմենիայի գրասենյակն է։ HSBC ստատուս մասնաճյուղը Բաղրամյանի վրա։ Վիլերոյ Բոխի մասնաճյուղը հայրենիքի աչմերուկում։ Յուքոմի սկզբնական ինտերիեր դիզայնները, Բալդինինի խանութի ինտերիեր դիզայնն է, Պաստորեն բավականին մեծ բան եմ ուղարկել, այս երկար է ստացվում։ Ընդհանուր առմամբ էլի հասարակական նշանակության հիմնականում օբյեկտներ, չնայած բնակելի ենք անում, բայց հիմնականում ավելի շատ փորձում ենք հասարակականի վրա կենտրոնանալ, ինչ-որ ժամանակ հետո այս գործունեության մեջ լինելով հասկացանք, որ բնակելի սեգմենտի վրա կոպիտ ասած այն ժամանակային ռեսուրսը, որ ծախսվում է, մի քիչ ոնց որ պատրաստ չենք դրան, դրա համար ավելի հասարակական կոնցեպտների ու ճարտարապետության մեջ։ Բնականաբար մենք էլ աշխատակիցների կարիք ունենք, շատ ջեր մտնելորդ է մեր մոտ, ու հույսով եմ կգտնենք իրար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ մեր մյուս գործընկերոջը կհրավիրեմ մեր մոտ, Զարթ ընկերությունը։ Բարև ձեզ, ես Զորիկն եմ Զորաբյան, Զարթից, աշխատում եմ Զարթում 2010 թվականից, իրականում կազմակերպությունը հիմնադիրվել է արվեստանոց ավելի շուտ, հիմնադրվել է 2002 թվականին, ինչով է զբաղվում Զարթը, բնականաբար ճարտարապետությամբ, ինչպես նաև ինտերիեր դիզայնով, եթե այդ երկուսը իրարից առանձնացնենք, չնայած մենք փորձում ենք չառանձնացնենք։ Սա մեր էջն է, ես կներեք, պրեզենտացիա չեմ պատրաստել, ունենք էջ Facebook-ում և Instagram-ում, ինչպես շատ էր այսօր, բնականաբար,
որտեղ գործերը ավելի շատ է ներկայացած, որտեղ կայքով ցավոք սրտի չենք հասցնում զբաղվել։ Ես հեսա տեսնեմ ինչ պրոյեկտներ կա կայքում, ձեզ փորձեմ սուստալ։ Ну, ինտերիերներից, օրինակ, վերջի աշխատանքներից ցուկ, արդեն ցուկ independent agency գրասենյակն է Երևանում, Օրբելի վրա գտնվող շենքի նորակառույցում։ Ստեղ ֆոտոներ, վիզուալիզացիաներ, չգիտեմ, եթե կան սայթում ցույց տամ, իրականում վիզուալիզացիաներ շատ չենք դնում Edge-ում, փորձում ենք աշխատում ենք ավելի շատ կատարված աշխատանքներով ներկայանալ։ Զուգահեռ ասեմ, որ իհարկե այս մասնագիտությունը այսօր Հայաստանում շատ շատ ակտուալ է, ճարտարապետի կամ նույն ինտերիեր դիզայն անողի կամ չգիտեմ ոնց ուզում եք կոչեք, ու նաև հատկապես այսօր շատ մեծ պահանջ կա վիզուալիզացիա անող մասնագետների, որտեվ իրանք քիչ են, ինչա սովորաբար տեղի ունենում, մարդը շատ հաճախ մտնում է աշխատանքի, որտեվ տիրապետում է լավ ինչ-որ ծրագրերի, որի առաջի հերթին ինքը դրանով է կարողանում օգնել, հա, պրոցեսին։ Այնուհետև, երբ որ այդ մարդու մեջ կա իրականում ներսում զարգացման պոտենցիալ եւ ցանկություն, level-ը փոխվում է, այսինքն սովորական վիզուալիզացիա անողից դառնում է արդեն այն մարդը, որը պիտի դառնա, ընտրում է ավելի ճիշտ ուղղություն ու գնում առաջ։ Դրա համար միշտ, այսինքն սկսվում է դրանից ամեն ինչ, ու այդ մասնագետները հատուկ այս դասընթացների հատկապես լավ է ինչումնա, որ հենց դիպուկ պատրաստում է այդ այսպես ասած մասնագետին կամ այսինքն բերում է այդ մակարդակի։ Ես գրասենյակի ինտերիերը այլի ասացի, վերջացրել ենք, եթե չեմ սխալվում, անցած տարի, այս կովիդը նենց արեմ, արդ իսկականից չի հիշում արդեն, կովիդի որ թվականին էր էլ։ Так, իհարկե բնականաբար շատ զբաղվում ենք ճարտարապետությամբ, հիմա ավելի շատ է գերակշռում ճարտարապետությունը, այսինքն զրոյից կառույցներ, տարբեր տեսակի, բնակելի, առանձնատներ, հասարակական համալիրներ, սա ների ճարտարապետական, այսպես ասած, վերակառուցում է, վերակառուցում չի, մարդիկ ունեին բասոթյա լողավազան, որ ուզում էին փակեին ու ավելի լիարժեք օգտագործային, որտեղ դժվար է բացօթյա լողավազան պահելը եւ օգտվելը բնականաբար քիչ է, քանի որ մեր մոտ ծորտը շուտ է գալիս։ Մետաղական կառույց է, որը իհարկե նաեւ շատ կարեւոր է, հա, ինչ էի ուզում ասել, որ ոչ միայն այդ ծրագրերի իմացությունը լավ բան է, բայց եթե ուզում եք իրականում առաջ գնաք, ես تنس պրակտիկա շատ չգիտեմ, որ ոչ ուսում ստացած չնես կան համաշխարհային նման նաեւ դեմքեր, որոնք կոնկրետ ուսում չեն ստացել ճարտարապետի, բայց ասենք Տադաո Անդոն, էլի, բայց համաշխարհային դեմքեր են, այսինքն փոխող են, էլի, փոխում են։ Եթե դուք էլ բացի ծրագրայինից, նաև իմ կարծիքով շատ շատ լավ կլինի, որ հատկապես այն մարդիկ, ով էս մասնագիտությանը չեն շփվե, ճարտարապետական գրականություն շատ նայեք, կարթակ, էլի, որովհետև մենակ ծրագրով չի, էլի, բնականաբար ծրագրի իմացությամբ չի, որտեղ շատ բան կա, որը գրականությունից գոնե ինչ-որ պատկերացում, էլի, թե ինչ է ես, էլի, ինքը այդ ռենդերինգը չի մենակ, վիզուալիզացիան չի։ Մեր էջից մի հատ հետաքրքիր գործ տամ եւ վերջ, տակ, ստեղ CEO-ն է կանոն, որտեղ մեծ մասը չի բացում, ես հետ կապ չունեմ, ես Facebook-ն է։ Okay. Ես մի հատ սեփական տունա Հայաստանում, կառուցել ենք, վերջացրել ենք, մի տարի առաջ հանձնվել է արդեն, էլի վիզուալիզացիաներ չի, բայց այս ամեն ինչը բնականաբար վիզուալիզացվել է, ստեղ արվել է համ բնականաբար ճարտարապետությունը, համ ինտերիերը, որտեվ մենք եթե անում ենք առանձնատուն, պայմանը այնպեսին է, որ ներսը բնականաբար պետք է արվի էլի մեր կողմից, չի կարա ուրիշ մասնագետ գա եւ շարունակի այդ պրոցեսը, եթե ուզում են, որ մենք իրանց համար անենք ճարտարապետություն։ Ну, մի քիչ արագ գնամ, սա ներսնա երկու տուն է, կոմպլեքսը երկու տնից է բաղկացած, մի տունը ավելի բնակելի, այսպես ասած, որտեղ ընտանիքը հիմնականում, հա, գիշերային հատվածն է, ննջարաններն են եւ այլն, եւ
Եվս մեկ տուն ավելի շատ ժամանցի եւ հյուր ընդունելու համար, սա է հյուր ընդունելու ավելի հատվածն, որը ընդհանուր մի հատ բակով միացած է այս մի տանը, որը արդեն ավելի շատ բնակելի հատվածն է, բայց էլի ունի խոհանոց, ունի հյուրասենյակ։ Այսքանը մեր մասին, մնացածը կարող եք նայել, ծանոթանալ, շնորհակալություն։ Ժողովուրդ երկու բառով այդ բոլորը գործընկերները, նախ իրանք մի մասն էին, շատ ընկերներ կային, որ չեկալ, բոլորը ինձ հարազատ մարդիկ են, բոլորը իմ ընկերներ են, այսինքն ես դեռ անծանոթ պատահական գործընկերների չեմ դիմել, որովհետև կարծում եմ իրանք կդիմեն արդեն, եւ ես ուզում եմ դիմել եմ այն մարդկանց, ովքեր որ հարազատ են, գիտենք իրար երկար տարիներ ճանաչում ենք, տարիներ ենք ոնց որ ապրել ենք իրար այդ երկար ժամանակ, եւ կարծում եմ ոչ մեկս մյուսին պատվածից չեն անի ես առումով, թե մենք ուսանող դրամադրելով, թե իրանք մեր ուսանողներին նայելով, հա, մի բան ասեմ, որ մերը մենակ նորից կրկնեմ, մերը մենակ ծրագրային չի, և ծրագրերի փուլից հետո մենք շատ ֆիքսվում ենք աշխատանքային գծագրեր անելու, որի խնդիրը ունի մեծ մասը նույնիսկ երկար ժամանակ աշխատող արդեն դիզայներներ, որոնք մենակ նկարներ են անում, ու այդ արտահայտությունները բնորոշ է և շատ հայտնի է դարել, դիզայներները նկարում են, ու շատ հաճախ այդ արհեստավորները և պատվիրատները ասում են նկարում են, որտեղ մեծ մասը ուղղակի նկարչություն է անում, ու առանց հասկանալու, առանց պատկերացնելու, ընդամենը 3D Max ծրագիրը սովորելով, թևերը հետևից աճում է, բացում է, սկսում է թռնել, ու սկսում է պատվերներ վերցնել, որտեղից որ չգիտի հետագա եկող խնդիրները։ Մեր մնացած ամիսները մենք տրամադրում ենք մարդկանց մասնագիտական աճ տալու տերմիններ, պայմանական նշաններ, աշխատանքային գծագրեր անել, արխիկադը մենք սովորում ենք այն մակարդակի, որ շերտերով, լեյաութ բուքերով, որ հիմա հասկանում է, այսինքն մենք ուղղակի գծով գիծ չենք գծում, մենք գծում ենք այն մակարդակի, որ 3D ամբողջությամբ արխիկադով հավաքվում է ինտերիեր և ճարտարապետությունը, որից հետո արդեն մենք ալբում ենք սարքում և պատվիրատուին ցուց տալուց դու արդեն ամբողջը ունենում ես։